Ուգաս 15-րդ գլուխ շատ նույն մաքսավորներ եւ մեղավորներ Հիսուսի գուքային զինք լսելու համար Փարիսեցիներն ու օրենքի ուսուցիչները սկսան դնդչել ասելով ինչպես կլա որ այս մարդը մեղավորները կընդունի եւ անոնց հետ կջաշե Երբ որ Դեր Հիսուս իր առաքելության մեջ մարդոց հասնիր գուզեր անոնց սիրտեն ներս մտնել եւ թեպի Աստված տանել եւ հարգավ թե իր քորսը գտեսներ ավելի մեղավորներու եւ ճամփային շեղածներու կամ այդ ժամանակի ընկերութենեն արտաքսված տասագարքերու հետ եւ երբ որ գահացնեին ինչու այդպես է պարզապես կսեր որովհետեւ հիվանդները բժիշկի պետք ունին առողջները չէ ես ալ եկա մեղավորները փրկելու համար ոչ թե արդարները հարգավ թե արդար խոսքը պետք է շատ ուշադիր ուսումնասիրել որովհետեւ Դարբեր պան է արդար ուլալը, դարբեր պան է ինձինք արդար սկալը և կամ ուրիշներուն մեգումը արդար ուսելուն։ Ուրեմն եթե Հիսուսի ժամանակ ուսումնասիրենք մենք ընկերություն ուներ, որ ամեն ինչ գրոնքի հիման վրա շինված էր։ Բոլոր հարաբերությունները գրոնքի օրենքներով մարդիկ կապրեին։ Ամեն ինչ գրոնք էր, ոտքեն քլուխ գրոնք էր։ Հետևաբար այդպիսի ընկերության մեջ մեղքերը հաճախ ինչ կլար թեպի անդեսանելի անգյուններ գհրեն մեղքը չեր գործված բայց մարդիկ տեսած ադեն այդպես հավատացյալ ժողովուրդ կտեսներ եւ Հիսուս այդպիսի ժողովրդին Հովանես Մգրտիչն այդպիսի ժողովրդին եկավ եւ ապաշխարություն քարոզեց Իրենց ամեն ինչը, իրենց առած շունչը գրոնքի վրա հիմնված է, բայց Հովանես Մգրտիչի Հիսուսը եւ աշակերտները եկան, ինչ կարոզեցին այս մարդոց, ապաշխարություն։ Բայց ինչ են դրա ապաշխարեն, այս մարդիկ ամեն ինչով գրոնքով կսպաղեին արդեն։ Որովհետեւ Հիսուս եկավ եւ ինչպես որ մեր նախնիկ դասերեն պիտի հիշեք, ցույց տվավ, որ բոլոր մարդիկ կեղծավոր են։ Ամենեն մեծ գրոնաբեդեն, ամենեն հետին մանուկ, մարդուն էլիքյան մեջ ինչ կա, գեղձավորություն կա։ Խնդիրը այդ է, որ այդ գեղձավորները չեն հասկնար, որ իրենք գեղձավոր են։ Հետևաբար գրոնքով ուսպաղելը ինքնին մարդը աստուծո հաճելի չդարձնել։ Հիսուս ասիգա Ինչու համար, որովհետև պետք է մարդը հասկնա իր ներքին վիճակը։ Հիսուսի ժամանակ մի քանի խումբեր կային, մաքսավորներ կային, որոնք արտաքսված տասագարքեր, ասոնք հարուստ մարդիկներ էին եւ հռոմեացիներու համար դուր կհավաքեին իրենց ասկագիցները։ Հռոմեացիներ գրաված էին երկիրը, սակայն այդ դուրքը իրենք ուղղակի չէին արնել։ Աճուրդի գհանեին, գսեին, որ Էջմիածինի շրջան զոր օրինակ, ես տարեկան $1 միլիոն կուզեմ։ Եվ մաքսավոր գսեր, որ ես 1.5 կուտամ, մյուսը գսեր, որ ես 2 միլիոն կուտամ, ամենեն շատ տվողին փուգուտ է գսեին։ Ուրեմն այդ մարդուն կորձը հավաքել էր հռոմեացիներուն բերել էր $1 միլիոն Բայց այդ մարդը գերտար իր դված այդ դրամը հանելու համար 3 միլիոն գավակել խեջ ժողովուրդեն, հետևաբար ժողովուրդը գադեր արիթը կտներ գմերցներ այս մարդիկ անչատված էին գային նաև հետանոսներ հրյաներու մեջ ուրիշ գրոնք են ապրողներ, անոնցալ իրենք չէին թպչել, որովհետև անոնք հետանոս էին, հրյա չէին։ Գային սամարացիներ,
որոնք այդ երկու բնակիչներ էին, բայց հրյա չէին ծագում։ Նույն հավատքին կհավատային, բայց ասկովին հրյա չէին, անոնց է դալ իրենք շատ լավ չէին։ Այնպես որ իրենք գապրեին այսպես անչատված միջոցներով։ Եվ մեկ մնալ գային ամեն ժամանակվան պես փողոցի գիներ գային, խմաններ գային, լավ դղաներ գային, այդ բոլորը հավատացյալների կողմէ ինչ կսվեր հերու, պիտի չթպիկ մեզ է։ Հիմա, երբ որ գրոնքը շատ ծորանա, մի քանի բան կբադահի, մեկը այդ է, որ մարդիկ կսկսին գամ աստուծո մոտենալ և աստուծում է հաճույք առնել և հետս է աստուծո երթալ և աստուծո այդ ողորմածությունը և սերը փոխանցել իրենց շուրջը։ Ինչպես Հիսուս այդպես էր և ինչպես Հիսուս իր աշակերտներուն սովորեցուց։ Այսինքն դուք պիտի մոտենաք աստուծո և աստուծո պիտի ստանաք ձեր լույսը, աստուծո կողմէ դուք պիտի ներվիք, ողորմություն պիտի գտնեք և հետո երբ որ մարդուց հետ պիտի հարաբերվիք, այդ լույսը և ողորմություն ցույց պիտի տաք անոնց։ Իսկ եթե մարդիկ գրոնքի մեջ կխորանան, բայց աստուծո չեն մոտենալ, գրոնքին կմոտենան, օրենքներուն ավելի կմոտենան, ինչ կլա գիտեք, թարմություն կսկսի իրենց մեջ։ Կյանքեն հաճույք չառնելու կսկսին և կսկսին այդ օրենքի ծանրության մեջ ջվելու։ Քանի որ իրենց նայվածքը աստուծո չէ դարձած, այլ իրենց դարձած է, սա օրենքը պիտի բնեմ, սա օրենքը պիտի ունեմ, սա օրը պիտի չբացնեմ, անիկա պիտի ունեմ, և իրենց շուրջ երբ որ նային և ուրախ մարդիկ տեսնեն, կսկսին անոնցում է ինչ-որ լավ թարգանալ և իրենց մեջը մեղավորներու հանդեպ չեն բռնել, ուրիշ խնդրության զգացումը կա։ Ես այսպես կդանչվիմ, բայց դուք ալ աստուծո կողմէ մերժված եք, թիժող պիտի երթաք, Աստված ձեզի խռոված պիտի ունենա։ Լավ։ Հետս հետո գրոնավորը կսկսի թադապարտողի, ով ինձ սխալ գնե, ինչու սխալ գնե, ինչու համար այսպես վարվեցավ, ինչու այսպես հակվեցավ, ինչու այսպես չհակվեցավ, ինչու շարունակ հաղորդություն դառնա ես, ինչ է սրբացավ այս մարդը։ Ուրեմն, երբ որ մենք մեր նայվածքը գուրենք թեպի մարդոց և կսկսենք թադապարտող լալ, կսկսենք մենք մեզ արդեն քրգված, արդար, որովհետև գրոնքի օրենքներ դեպի կպերենք և շատ գրոնքով կսպաղենք, հետևաբար մենք մեզ իրավունք կուտանք ուրիշները թադելու, ուրիշներուն սպառնալիքներ ուղղելու և մեր սիրտի մեջ արդեն անոնք թուժող ուղարկելու։ Ուրեմն, նայեցեք գրոնքի բազմացումը այս կնե, Հիսուս գուդե և գխմե մեղավորներուն հետ, ինչպես կրնա անել, մեղավորին պարև բետ չդաս, մեղավորին բետ կերանաս, որպեսի անգեք քեշպամը չանցնի կեսի, ինչու, որովհետև հավատացյալը դգար արարած է, եթե մեղքին մեղավորին մոտենա, ամիջապես ինչ կլա, մեղավոր դուլա, ոչ թե հավատացյալը զորավոր մարդ է և սուրբ է և մեղավորին մոտենա իր սրբությունը անորգանցնի և ինքը դպրգանի գա, բայց ինչ է հավատացյալը դգար մարդ է, պետք է միշտ պաշտպանվի, մեղքին և մեղավորեն հերու պետք է լա և այդպես էր, այդ ժամանակի գրոնավորները դգար էին, Հիսուս զորավոր էր, Հիսուս զորավոր էր իր հավատքին մեջ, իր սրբության մեջ, հետևաբար, երբ որ գերթար, մեղավորին և մեղքին կմոտենար, ինքը չեր աղոդեր, արևը երբ որ ծակի աղբին վրա, կաղդոդի արևը, չաղդոդի, ճիշտ ագարագը աղբը գվերած է, չէ, հետո մի քիչ հետո կտեսնեք ձարիքներ գելեն աղբի վրա, աղբի մեջ։ Հետևաբար Հիսուս մեղավորներու հետ շփվելով ինքը չեր աղոդվեր, բայց իր սրբութենեն անոնց կանցներ։
Աբաշխարություն եւ թարց կապահով էր Տեր Հիսուս։ Սակայն մարդիկ ասիկա չէին գիտեր եւ կսկսեին մի քիչ տարբեր աչքով նայել։ Ինչու համար մեղավորներու հետ է։ Ինչ կա, այնքան հավատացյալ մարդիկ կան, թող անոնց հետ ժամանակ անցնե, ինչու համար մեղավորներուն հետ է։ Եվ Հիսուս լավ կհասկնար իրենց միտքը եւ Հուգաս 15-րդ գլխի մեջ 3 արակ կպատնի Հիսուս։ 3 արակ կպատնի, անոնց մեկը ինչ է, գործված ոչխարի արակն է։ Գիտեք այդ արակը։ Անոնք որոնք ավետարան գարտացած են, գիտեն։ Ինչ է այդ արակը, եթե գսեցես մեկը հովի վլա եւ մեկ ոչխարը գործունցուն է, չցկեր 99 եւ չերտար այդ գործված մեկ ոչխարի ետևեն եւ երբ որ գտնե չուրախանար անիգա ուսերունա վրա չարներ եւ չերտար եւ ուրիշներուն չփաշներ իր ուրախությունը որ ես գործունցած էի եւ հիմա կդա եւ հետո Հիսուս այս արագը ինչպես կավերցնե գսե որ Գսեմ ցեզի երկինքի մեջ նույնպես ուրախություն դիտի ուլա մեկ աբաշխարող մեղավորի համար, քան 99 արդարներու համար, որոնք աբաշխարության պետք չունին։ Եվ հետո ուրիշ արակը կպատնե գործված դրամի։ Եթե գինը գսե 10 արձակ դրամ ունենա եւ անոնցում մեկը գործունցնե ինչ կդունե կավլե ամփոչտունը եւ մինչեւ այդ դրամը կտնի որ կտնե երթա դրացներուն ուրախանա գսե որ ես գործված դրամս կդա։ Եվ հետո երրորդ արակը պատմե որ մեկն է անարակ որդի արակ։ Երկու որդներ ունի հարուստ մարդը, անոնցում մեկը իր բաժինը գարնե ժարանքի գերտայրու երգիրմը, գուդե գխմե անարագությամբ կապի, հետո խոզարած գլա, աղկատության մեջ, սովի մեջ կմնա, բայց կիշերմը գսե, որ երթամ դունս խորս ներողություն խնդրեմ, և գերտա իր խորդունը, և հայրը անիգա կպատվի, կհամպուրե, կընդունի, և գսե իմ այս տղաս գործված էր կտնվեցավ, ներած էր, հարություն արավ։ Ուրեմն, դեր Հիսուս հոստե ցույց կուտա Աստուծո ուրիշ մեկ երեսը։ Մովսեսը եւ 5 դագարանի մեջ Աստված նոր օրենքներ կուտա եւ մեղքը կսահմանե։ Գուցե որ այս մեղք է։ Եվ տուն այդ մեղքյան պետք է ազատվիս, պետք է կաս, պետք է պնդրես Աստված, հետո պետք է զոհ մատուցանես, որպես մաքրվիս, եւ բոլոր մեղքին բադիժի մահ է։ Ուրեմն 5 դագարանի մեջ Աստված մգար սուրբ էր, սրբություն սրբոց, եւ մարդ մգար մեղավոր, եւ մարդուն մարդը ինչ պետք է ուներ, պետք է պնդրեր Աստված։ Աստված պնդեր, եւ Աստված պետք է գտներ։ Մարդն էր, որ պետք է սանթուղ թուներ երկինքին և այդ սանթուղեն պետք է ինչուլար հացրանալ։ Հիմա Հիսուս ինչ ցույց կուտա մեզի, գսե որ ոչ գսե, Աստված կփնդրեց սեզի, Աստված փնդրեց սեզի, Աստված կփնդրե մեղավորը և անոր գադարյալ օրինակը դեր Հիսուս ինքը կուտա։ Մարդը փոսը գինա, մեղքի փոսն է, ամեն մարդ կուտա, գուկա խրատ կուտա, նեմնա մինն արգսեք, դես, միսու գուկա գսե, որ շիդակ ճամպան այդպես էր, ինչին գարգս է, դեր Հիսուսն է միայն իչավ այդ փոսին, մեղավորինչ գսե ուսիս եգուր և թուրս ելեր։ Ուրեմն, մենք մեղավորը պնդրով, մեղավորը կտնով և անգե հաջուկ արնող Աստվածն է։ Աստված բոլոր ճամփաները կօգտագործե, որպեսզի առանց մեր ազատությունը խանգարելու մենք պետք է գտնվենք Աստծո կողմը։ Աստված մեզի պետք է գտնե։ Հիմա խնդիրը ինչ է, սիրելիներ, գարերի է, որ մեկը չիմանա, որ ինքը գործված է։ Ինչպես որ մարդուն էական դարերեն մեկը իր գերձավորությունն է,
Այդպես մարդուն էական դարերեն մեկնալ գործված ուլավն է այս աշխարհի մեջ։ Մենք այս աշխարհի մեջ գործված ենք։ Խնդիրը ինչ է, երբ որ մենք հավատքի կանք, Հիսուսին հավատանք, գտնվենք, մեր վրա վստահություն կա, եւ մենք հետո գրգին գործվենք։ Այսինքն մեղավոր կյանքի մեջ գործվելն կա, նույնալ գրոնքին մեջ գործվելալ կա։ Եվ գրոնքի մեջ գործվելը ավելի վտանգավոր կրնա ըլալ, որովհետև մեղավոր կյանքի մեջ կարելի է շուտով մարդը հավատա, որ ինքը մեղավոր է եւ փրկության պետք ունի։ Բայց գրոնական կյանքի մեջ շատ թյուրին է, որ մարդը ինքնին վստահեցնե, որ ինքը արդեն փրկված է։ Եվ վանական կյանքի մեջ ամենեն դպավորիչ օրինակներն մեկը այն է, որ երդասարդ վանակամը 25 տարեկան բոլոր ավետարանը անկիր գիտե, լավ կարոզ է, ամեն ինչ լավ է, եւ ասիկա դակավին մանուկ եղած ադեն վանք եկած է, աշխարհը չդեսած երբեք, գին երեսի չդեսած, ուրեմն իրեն գնային սրբություն սրբոց այդպես, հետո գմերն է, հիվանդություն ուկա 25 տարեկանին գմերն է։ Ուրեմն վանահայրը գաղոթ ասում, որ արդյոք ասիկա երկինքի քանի աստիճանն է, ինչ բարձրություն ունի հոգևոր, դեսիրքի մեջ կտեսնե, որ գրակներու մեջ կա այս վանականը։ Գուցե Աստվածին գուցե, եթե այս մարդը բիդի չփրկվի, ով բիդի փրկվի, ասիկա աշխարհի երես չտեսած, մանկութենեն վանք եկած է, օրը 7 անգամ գաղոթեր այս մարդը, ավետարանի քոծքի դեր, աղավոր գքարոզեր ասիկա։ Սայմը գսե որ, այո գսե, անալ իրեն ամեն օր նույնը գսե, ես աշխարհ չեմ դեսած, գնոջ երես չեմ դեսած, 7 անգամ գաղոթեմ, ավետարանը անկիր գիտեմ, եւ իր սիրտը կբարդությամբ լեցված էր։ Սրբությունը իրեն զուգակ եղավ, սրբությունը իրեն սատանայի նմանցից, սատանանով էր, հրեշտակը, լուսապեր, չերոպեմը, սուրբություն սուրբոց, և այդ իրեն ինչ պատճառ եղավ, անգումին պատճառ եղավ, որովհետև նայեցավ իրեն և այդ իրեն համար մեծամուտության, քորոզության պատճառ դարձավ։ Հիսուսի ժամանակ Հիսուս երբեք ծանր խոսքեր չխոսեցավ, այնքան որքան խոսեցավ փարիսեցիներուն։ Իրեն ժամանակի լավագույն հավատացյալներ էին անում։ Բայց աշակերտներուն գսեր փարիսեցիներու խմորեն բիդի խուսափիչ, որովհետև գերձավորություն է, գսեն այդ չեն ուներ։ Ուրեմն, սիրելիներ, մեր վիճակը այս աշխարհի վրա ուսված լինելու վիճակն է։ Փառքատու է որ հավատանք Տեր Հիսուս Քրիստոսին գիտակցաբար եւ մեր հավատքը լուչի գարնենք մենք կգտնվենք մեզի կդած է։ Սակայն այդ գտնված ուղղալու վիճակը որ մեզ ապահովություն կտա կգին մենք գործուվին հավատքի մեջ։ Բայց քանի որ մեկ անգամ գտնվեցանք, մեզ այնպես մգրնակա, որ մենք այլևս չենք գործվիր, մենք արդեն գտնվել ենք, մեզ համար այլևս Հիսուսին մեզը փնտրելու խնդիրը չկա, մեզը գտել է արդեն։ Հետևաբար մենք պետք է ուշադիր ուլանք Պողոս Արաքյալի նշածին պես, ով որ կգործե, որ ոտքի կգանքնի, ուշադիր ուլա, որ չգործվի։ Հիմա սիրելիներ, գործված ուլալու, գրոնքի մեջ գործված ուլալու մեծակույն աստագը կբարդություն է։ Հիսուս ասոր համար օրինակ մտվավ, չէ, երկու մարտաճար գետա և գաղոտ է։ Անոնցմե մեկը քիչարաչվան փարիսեցին է, և ինչպես գաղոտ է, ով դեր շնորհակալ եմ քեզի, որ ես փարիսեցի եմ, ես երկու շաբաթը ծոմս կփրնեմ, քրամս 10-որդը գուդամ, ես սա մեղավոր մաքսավորին բես չեմ։ Լավ եմ ես,
ես լավ կսկամ ես ինձ վստահ եմ որ տունալ լավ կսկաս ինձ Հավանաբար երկինքեն երկիր գնայիս եւ ինձ կտեսնես եւ կսես որ ապրիս դրաս շատ լավ է չէ կոնե բոլոր աշխարհի քեզի բեսուլար իսկ մյուս կողմը մաքսավոր դար քիչ առաջ մեր խոսած ինչ կներ կուսկը գծեցեր որովհետեւ գիտեր որ մեղավոր էր իր խիճը գծեր որ իրեն որ մի քիչ շատ դրամ կհավաքես ժողովուրդը իրեն գծեր որ մեղավոր ես դու Եկեցի տաճար մտածածենը գսկար որ մեղավոր է, աղոթելու ադեն գսկար մեղավոր, այդ մեղավորության ծանրությունը իր սիրտի մեջ միշտ կար։ Բայց աղոթելը մարդու բանջն է, շուրի բեշ, օթի բեշ բանջն է, աղոթել ալգուս է, ինչ կրնա ըսել աստուծուն։ Աստուծու արջև գենալիք ոչ մեկ բան ունի, բացի մեղավորության եմ և ինչ կսե, որ մի ինչ մեղավորից։ Եվ Հիսուս կսե, այս երկու մարդոցն է, ճշմարիտ կսեմ սեսի, այս երկրորդին աղոտ կընդունվեցավ։ Ուրեմն, մենք, որքանալ սրբության աստիճաններուն հասնենք, որբեսի չգործվինք հավատքին մեջ, պետք է մենք մեզի ցած քնենք, ցած քնենք, որովհետև ով որ կթացրացնենք սին, պիտի իչնի, ով որ իչած է, պիտի թացրացնե։ Ուրեմն մենք ասիկա չիտակցապար պիտի ունենք։ Անաբադի հայրերը, Սուրբ Անդոնը, ավոր խրատն է։ Գսե որ միտքդ թուժողքի մեջ փրն է, բայց երբեք մի հուսահատիր։ Այսինքն միտքդ թուժողքի մեջ փրն է, այսինքն թուն քեզի թուժողքի արժանի սեբ է, ամեն մեկ աղոթքից։ Նույնիսկ վերանաս աղոթքին մեջ, նույնիսկ թուն քեզի թացրացած ուսկաս, լավ ուսկացումներ ունենաս, թուն քեզի թուժողքի արժանի դես, բայց մի հուսադիր, որովհետև քեզի դրված խոստումներ կա։ Միշտ մեկ անգյունը միշտ Տեր Հիսուսը եւ անոր փրկակորձությունը մտած է, բայց թուն քու սիրտդ, քու միտքդ թուժողքի մեջ պահե, այդ խոնարհության մեջ պահե։ Ինչու, որովհետև իրենք շատ լավ գիտեին, որ աղոթքի բախոն սատանան ոչ միայն չար խորհուրդներ գուտա, սատանան գուտա նաև թև, տեսիքներ, որպես աղոթողմատ ինձին կամ մգարձը։ Գարձե որ իր աղոթքը շատ զորավոր աղոթք է։ Գարձե որ ինքը սրբության աստիճանները բարձրացած է։ Սատանան գուտա, ցեզը ինձ չդար, բայց աղոթքի մեջ ավելի խորացած մարդոց այդ գուտա։ Անոր համար ինչ կսե Սուրբ Անդոնը կսե միտքդ պահե։ Նույնիսկ քրեշտակներով ես ուսկաս թուն աղոթքի մեջ, թուն քեզի արժանի մի դեսներ երկինքին։ Թուն քեզի արժանի դեսիր թուժողքին։ Բայց մի հուսադիր, որովհետև եթե հուսադիս թուն քեզմե, ուրեմն Տեր Հիսուսի կորձին չես հավատար, այնադեն այդպիսի հուսադությունը աստուծո մեջ է սատանայից, այդպիսի հուսադությունը խոնարհություն չբերեր, հուսալուկություն կբերե, բայց երբ որ մենք մեզի գտնենք այն վիճակի մեջ, որ մենք կորսվերենք և փրկության բերենք, Սուրբը սա օրինակը գուտա, իրեն երբ որ կհարցնեն և գսեն, որ որոշ մարդիկ աստուծմե շնորհ կստանան և երբեմն այն մարդիկ, որ պետք չէ ստանան, բայց կստանան, ինչու համար է անիլա։ Եվ Սուրբը գսե, որ ըսենք որ գսե մայր մեր զավակ ունի և բардեզին մեջ կխաղա և ինքնալ տան կորձերը գնե, լված գնե և այլն։ Խնդիրը կա, չկա։ Մանուկը գխաղա, մայրնալ իր կորձը գնե։ Մանուկը կողե, մայրնալ կողե, կընթանա։ Երբ մայրը մանուկին կողը գված է, երբ որ մանուկը բորա չէ, ինա, թամը, լամամա ասե, ուրեմն մայրը ինչ կլա, կծկյա մեն ինչ է և անոր գված է։ Ուրեմն Սուրբը գսե որ շատ քիչ մարդ
մամաղսել ով գորա աստուծո։ Որովհետև ամամատ քո է, իր կործով քո է, իր երախաներով քո է, աշխարհով քո է, իր հաճույքով քո է, իր ծրագիրներով քո է, իր արտադրությամբ քո է։ Խնդիրներ ունի, գլուծե, փանգլա եւ այլն։ Ուրեմն իրականության մեջ մենք այս աշխարհի վրա կորսուներ ենք, բայց այդ կորսված ուղղալը չենք զգալ։ Մենք մեզի տեսակն ինչ կնենք, կմխիթարենք։ Բայց երբ որ իրապես մենք անդրադառնանք, որ խնդիր ունենք մենք եւ զորավոր աղաղակ բարձրացնենք երկինք, այնադեն Աստված ուկա։ Աստված ուկա։ Հետևաբար մենք պետք է մի քիչ մենք մեզ հարցնենք իրապես, որ չլա որ այս աշխարհը մեզի շատ խափ է։ Չլա որ իրապես այս աշխարհը մեզի մխիթար է։ Մենք մեր կորձերով կողլանք և կամ նույնիսկ մեր գրոնական սպալմունքը մեզի կողցիկ է ու կամ եգեցի, խաչս կանեմ, մոմս կվարեմ, պադարակին կմասնակցիմ, հաղորդությունս կանեմ ասված կող է, ես ալ կող եմ ու ինչ ուրեմն երբ որ մեկը գուցե աստուծո ավելի մոտենալ և գուցե որ Աստված իրեն ավելի մոտենա, այնադեն ստիպված է խադուկ մեկը լալու, որպի վիճակ ստանալու այս աշխարհի վրա, այս աշխարհի վրա բանթուղթ լալու վիճակ ստանալու է, և զգալու է անիգա, և իր սիրտեն այդ աղաղակը պետք է բարձրանա, առանց քեզ ես ոչինչ չեմ ովտեր, և քեզի գուսեմ ես միայն, թունես իմ մխիթարանքս միայն, և երբ որ մենք ասիգա այս աղաղակ բարձրացնենք աղոտքի մեջ և կամ մեր առօրյային այդ Աստուծո հաճելի է։ Ուրեմն գործված ըլլալու այս աշխարհի վրա գործված ըլլալը գրոնքի հիմն է, հավատքի հիմն է, այսինքն այս աշխարհը գործված մոլորակն է դիեզերքի մեջ և անորամար Հիսուս եկավ ոչ միայն մեզ անհատապես գտնելու, այլ այս աշխարհը գտնելու այս աշխարհ մեղավոր է, բայց մեղավորությունը այն բանը չէ, որ հաճելի բան մնե միայն, գործվածությունն է, Աստուծո հերու ուլալն է։ Ուրեմն դեր Հիսուս եկավ այս մոլորակը ինչ ունելու, գտնելու։ Անորամար մենք ինչ կսենք, հայր մեր որերգին ստուգեյության ունքո, եկեսե արքայություն կո, եկեսե արքայություն կո։ Քո արքայություն չկա այս աշխարհի վրա, գործված է, այս մոլորակը գործված է։ Երեք ուրերուն գնեի, անոթություն կա, չէ աշխարհի վրա, ամեն տարի 70 միլիոն մարդ անոթսեն է գմերն է, և անորամար պետ եղած տրամը 3 միլիարդ դոլար է, 3 միլիարդ, մեծ տրամի պես կերևի, բայց այս տարվան զինվորության զախսված տրամը որքան է, գիտեք, 1 տրիլիոն 374 միլիարդ, այսինքն այդ զինվորության զենքերու ծախսված տրամը 101-ը միայն, եթե ծախսվի աշխարհի վրա անոթի մարդ չմնար, հիմա գործված չէ այս մոլորակը, Աստուծո արքայությունը կա այս մոլորակի մեջ, արևմուտքի մեջ քննեցուցիչ գործածելու տարիքը քանի է, գիտեք, 8-9 գործված չէ այս մոլորակը։ Ուրեմն այս մոլորակը պետք ունի գտնվելու, Աստուծո կողմէ գտնվելու։ Այս մարդկությունը պետք ունի Աստուծո կողմէ գտնվելու։ Եվ Հիսուս եկավ, որպեսզի գտնե այդ։ Կատարյալ ընկերություն և կատարյալ աշխարհ պիտի ուղղա մերի, պիտի գտնվի, տակավին կփնտրենք։ Անգինը, որ 10 արձատ տրամ ուներ և մեկը գործունցուց և կփնտրե, այդ կինը եկեղեցին է, գնոջ պատկերը միշտ եկեղեցին է, եկեղեցին գնոջ պատկերն է, չէ մեր մայրն է եկեղեցին, կփնտրե,
եգեցի միջոցով Աստված կթունջի այս մարդկությունը։ Պլատոնը Քրիստոփան, երբ որ գմտածե գադարյալ ընկերության մասին, որ ինչ պետք է ուլա եւ ինչ պետք չէ ուլա, եւ հոնդեգսը որ գադարյալ ընկերությունը պիտի ուլա այն բաղուն, երբ որ պետք չուլա բժիշկներու եւ փաստաբաններու։ Բժիշկներու եւ փաստաբաններու եթե պետք չուլա այդ գադարյալ ընկերությունը։ Ըստ Սուրբ Գիրքի մեկ բան ևս պիտի ավելնա, եկեղեցականներ պիտի չուլան, կրոնավորներ պիտի չուլան, տաճար պիտի չուլան, ոչ մեկ մարդուն պիտի չսորվեցնե, գիտես, Աստված կա, հավատա, ուրեմն գադարյալ ընկերության մեջ, ըստ քրիստոնեության, բժիշկներ պիտի չուլան, փաստաբաններ պիտի չուլան, բայց նաև ինչ պիտի չուլա, այսպես հոգևորական պիտի չուլա, մեկը պիտի չնստի ծերաչև եւ պիտի չսորվեցնե ցեզի, գիտեք, Աստված կա, հավատացյալ եղեք, հավատացեք, բայց քանի որ կատարյալ չէ մեր ընկերությունը, դակավի մենք պետք ունենք գտնվելու, Աստծո կողմէ գտնվելու, մեր այս գործված վիճակեն փրկվելու համար։ Հինգ դակարանի մեջ սուրբեր կան, նախահայրեր կան և շատ հստակ կերպով Աստված գնախնդրե քոչվորական կյանքը, քան թե հողակորձական կյանքը։ Թաշտի մեջ անասնապուսական կյանքը, քան թե հողակորձությունը։ Ինչու լսեք, ինչու համար, և պանի մեջ ալ, չէ ապելի և գայենի զոհերու մասին, և որ գայենը պույս, պանջարեղեն, բուդուներ զոհե, իսկ գայենը անասուն, և ասված մեկը գհավներ և մյուս չհավներ։ Ուրեմ հինգ դակարանի մեջ այս կա, երբ որ զորունակ Հրյաները կհաստատվին խոստացյալ երկրին մեջ, երբ որ գամած քաղաքներ կշինեն և կսկսին նմանվելու իրենց շրջակա ժողովուրդներուն մեղքի մեջ կինան և շարունակ կբաժվին Աստծո կողմէ։ Աբրահամը ով էր, քոչվոր էր, չէ՞։ Այդ երկիր, մի քիչ հոն, վրանափնակ մարդ ուներ։ Իսահակը, Հակոբը այդպես է, և Աստված ինչ կսե, ես Աբրահամի, Իսահակի և Հակոբի Աստվածն եմ։ Ինչու, գիտեք, որովհետև կյանքի փորձառությունը ցույց կտա մեզի, որ երբ որ մարդը դեմը հաստատվի և կսկսի իր կյանքը ուսելու հոնդը, գերբելու, ամուսնանալու, դում ունենալու, արտմ ունենալու, թորնիկներ ունենալու, ինքսին այսպես ինչպես ասենք, խարիսխիված կա այս կյանքի մեջ։ Լավ է այս կյանքը, չէ՞։ Մենք հայերս հատկապես այս է, չէ՞, պետք է դում ունենա հայը և ընտանիք ունենա զավակներ և այլն, այս գփավ է հայու համար։ Երբ որ այդ ունենանք մենք, մեզի սա ըսկացումը կտա։ Ես ապահով եմ, ես գործված չեմ։ Բայց Աստված գուզե որ մենք իրաբաշտ ունենք և մեր ապրելագերբը մեր գործված ունելու համապատասխան է։ Կան կյանքի ապրելագերբը, որ գհիշեցնե մեզի, որ մենք գործվեր ենք իրապես։ Իրապես նույնից հավատացյալ ունենք, Աստված մեզ այնքան ալ մոտ չէ։ Եվ իրապես մենք չենք դեր վարը ինչ պիտի ուլա։ Բայց քաղաքական կյանքը և տրամի զորությունը մեզի վստահություն կտա, որ չէ ջանում ես գործված չեմ, ես շատ լավ եմ։ Անոր համար մենք ուզենք բարեկամներով շրջապատվել, մեր աստականները ըլլան, մեր սեղանը սարքվի, ուրիշ բան չենք ուզար։ Հոն մենք կզգանք, որ ապահով ենք մենք, գործված չենք այս մոլորակին վրա։ Բայց
մեր բոլորի ճամփորդությունը ինչպես կնմնա քերեզմանի մեջ։ Ամեն մարդ առանցին կմեռնի եւ ոչ մեկ բան կմնա։ Ֆրանսացի լրատվողը գերտա Անգլիա եւ հոնդե լորդիմը թրյագը կշրջի անոր հետ զրույց կնե կնգարե այդ հարուստությունը այդ թրյագի մեջ եւ այլն հետո գահացնե գսե որ լորդին թուք գսե որևէ խնդիր ունիք այս հարուստության մեջ լորդը դուխուր գսե որ այո գսե մեծ խնդիր ունի 75 տարեկան եմ եւ այս բոլորը սկելու եւ երթալու պես մեծ խնդիր ունեմ ես հիմա մենք այս խնդիրը ունենք սիրելիներ պիտի ցկենք եւ պիտի երթանք ուր եթե մեկը չգիտեր թե ուր պիտի երթա այդ կորսված է չէ կորսված է այդ մենք ալ կորսված ենք Մեզ մը ով գրնա ասել, որ ես պիտի մերնեմ և Հիսուսի հետ պիտի ուլամ։ Կա այդ վստահությունը։ Չկա։ Հետևաբար մենք միշտ այդ կորսվածության զգացումով պիտի ապրենք, այդ ապահովություն պիտի տա մեզ։ Որովհետև այդ է իրականությունը, իրապաշտությունը այդ կպահանջի։ Այս աշխարհի մեջ մենք չունենք այդպես ապահովություններ։ Ոչ ալ Աստված մեզի տալ է այդ ապահովությունը այս աշխարհին վրա, որովհետև մեր հայրենիքը երկինքն է։ Մենք այս աշխարհի համար պիտի աշխատենք, պիտի չանանք լավ ունելու, ինչու համար, որովհետև օրը այս աշխարհն պիտի դառնա Աստծո արքայության։ Օրը պիտի դառնա այս աշխարհը։ Այս մոլորակն է, բայց մենք անցնապես մեր հայրենիքը այս աշխարհը չէ։ Պիտի մեռնենք եւ պիտի եթանք անորոշության, միայն Աստծո ողորմության դնանք վստահի։ Անոր համար եկեղեցու մեծակույն աղոթքը դեր ողորմիչ է։ Ուրիշ ոչինչ չէ, ուրիշ ոչ մեկ բանի մենք դնանք վստահել։ Ուրեմն, սիրելիներ, մեր ճամփորդությունը այս կյանքին իրապես որպես ճամփորդությունը լա, մենք պետք է իմանանք, որ մենք կորսվել ենք այս աշխարհի մեջ եւ կընթանանք, դեռ գերտանք մենք, բայց վաղ ինչ պիտի լա, չենք գիտեր։ Եվ միայն մեր հավատքի այդ թելը կա, այդ հավատքին թելին թարելով մենք պիտի ապրենք, և այս աշխարհի վրա պիտի տեսնենք, որ մնայուն ոչ մեկ բան կա։ Այն բահում, որ վստահ եք, այնարեն իմացեք, որ կորսված եք։ Անվստահության վրա է, որ այս աշխարհի վրա մենք իրապաշտ կդառնանք։ Ուրեմն սիրելիներ մենք մեր անձը պետք է գիտնանք, պետք է ճանչնանք, սեծե անցյալին խոսեցա մեր սիրտի ճեղքվածության մասին, չէ՞։ Ուրեմն հունական փիլիսոփաները մարդը գնմանցնեին սիագարքիմը, որ երկու սի գոմե կկաշվի, մեկը սև, մեկը ջերմակ։ Մեկը թեպի երկինք ուզե քրիվ, թևեր ունի, իսկ մյուսը ինչ ուզե երկրի վրա քարեր ուզե։ Եվ սիագարքի մեջ մենք կան։ Եվ մեր դժվարությունը ինչ է, այս երկու ցիերը հավասարակցության մեջ պիտի փռնենք։ Նույն ուղղությամբ պիտի երթան։ Անոր համար շատ դժվար է։ Մենք կորսված ենք ոչ միայն այս աշխարհի մեջ, մենք կորսված ենք մեր անձին մեջ։ Ամենքդ վստահ եմ, որ երբեմն կսկակ, գնայիք ծերներսը, տեսնենք, որ ուտ են ելան այս ուսկացումները, այս մարդը, երբեմն մեր ուսկացումներու մեջ կգործվինք մենք,
մարդուն ճակատագիրն է կորսրի, որովհետև մենք մանուկ ենք, որքանալ ջերմուտնան մեր մազերը, դակավին մենք մանուկ ենք, և շատ թյուրն է մեզ համար կորսվիր, թե մեր շրջապատին մեջ, և թե մեր սիրտին մեջ, բայց փառք Աստուծո, այդ կորսվածութենան մեզի փրկերիք մեկը կա, Տեր Հիսուս Քրիստոս, իր կորսը փրկելն է։ Երբ որ կորսված կսկացում քեզի, կանչե իր անունը։ Երբ որ փոթորիկներ կան, կանչե իր անունը։ Կգտնվիս։ Կորսված մարդուն համար գետրոմ ու պետք է։ Տարիներ առաջ քարտացած էի այս թևերներու կացո այդ հոնդեղերը առաջին կացո հոնդեղերը բրբդող մարդոց փորձարությունը անունցում է մեկը որ գերտա կսե որ որմը արդունցա նայեցա որ ամենի ճեպ ջերմակ է եթե մի քիչ քալեմ ես հետո երբեք ետ չեմ գնար թանալ որովհետև միայն ջերմակ է և ինչ կնե փայտն ու ծոյմը վրա գարմիր գդորմը գտնե և անգե հետո գերտա ուրեմն այդ ջերմակության մեջ միայն ինչ կտեսնե այդ գարմիրը կտեսնե և կգտնե ուրեմն այդ անոր պես մեր մեջի պետք է փարոսն պետք է ուղա այդ Տեր Հիսուսն է անոր խոսքերն է անոր հոգին է Երբ որ քլուխուտ խառնված զգաս, երբ որ գործված զգաս քունքես, երբ որ ճամփան շեղեցնես, երբ որ մեղք կոծես, երբ որ անգում ունենաս, թարցիր և կանչե Տեր Հիսուս Քրիստոս, կդիր ինձ է, գործվեր եմ ես, և պիտի գտնվիս։ Ինչպես երաժիշտները երբեմն ցայնը գործունեն, ինչ կնեն, դոյին ինչ կնեն կգողեն և վերուսնի ինչ կլա կգտնեն այդ ցայնը ուրեմն Տեր Հիսուս Քրիստոսի ցայնն է որ մենք պետք է մեր ճամփան գտնենք Հիսուս ասա որ ես եմ բարի հովիվը իմներս կճանչնան իմ ցայնս կիմանան հետևաբար եկեք սովեցնենք մենք մեզ Տեր Հիսուս Քրիստոսի ցայնը իմանալու սորվելու մարդ ենք ամեն ինչ կպատահի Այսօր չէ վաղը դնանք գործուվիլ վերստին, բայց եթե խարիսկված ենք Տեր Հիսուս Քրիստոսի մեջ, և եթե արդեն անոր գարմիրը մեր արջև է, պիտի գտնենք մենք մեր ճամփան, մեր գործված վիճակեն վերստին պիտի գտնվենք։ Վերջին խոսքերը նորեն ավետարանեն ուլա, մի խապտիկ աշխարհին ուրիշներու համար բնական բաները, նույնիսկ մեզ համար բնական և նորմալ բաները կրնան մեզի քնացնել։ Տեր Հիսուս սավ աշխարհի վերջին օրերու մասին։ Ինչպես սավ նոյի օրերը մարդիկ կուտեին, կխմեին, կին գարնեին, գամուսնանային, կհնցեին, կցանեին, և չրհեղեղի եկավ հանգարցակի և չհասկացան մարդիկ։ Հետևաբար անպայման չրհեղեղը և աշխարհի վերջը այսպես պիտի չլա, մեր մահն այդպես է։ Հանգարցակի պիտի կա, երբ որ մենք ուտենք խմած ադեմը, մեր ամուսնացած, կին արած, աշխատած ժամանակը։ Հանգարցակի պիտի կա աշխարհի վերջը մեզ համար։ Անոր համար պատրաստ ուրլավ, արթուն ուրլավ։ Եվ հետո սիրելիներ դուք որ հավատացյալ եք սեր մեջը մեղքին և մեղավորին նկատմամբ ցավ զգացեք մեղավորները շահի մեջ չեն պետք չէ փառկանալ իրենց նույնիսկ լավ ժամանակ անցնենանում մի նախանցիկ իրենց այլ բարձրապես ցավ զգացեք մեղավորը ճամփային շեղածը փախտավոր չէ այլ ողորմության կարոտի, որովհետև գործված է, և երբ որ այդ ցավը ունենանք մենք, Տեր Հիսուս Քրիստոսի պես ցավը ունենանք, այնադեն օգնելու գչանանք անուց, քայթաղություն չենք ուլար մեր հավատքով,
Թադաբարդողի թիրքի մեջ չեն կլար Փարիսեցին պես, այլ կցավակցինք եւ գուսենք փրկել։ Գործվածը փրկելու գործը մեր բոլորին գործն է։ Եվ մենք ամենքս ուներիք բան ունենք այդ ուղղությամբ։ Մեր ազգագիցներուն, մեր ընկերներուն, բարեկամներուն մենք ուներիք գործեր ունենք։ Երբ որ նվեր կուտակ, երբ որ գայցելեք, երբ որ զրույցներուն ընթացքին կխոսիկ, խոսեցեք Աստուծո խոսքը, նվրեցեք սրբապատկերներ, նգարներ, խաչ, սուրբ գիրք, իրենց փրկության պատճառ թողնա։ Չեք գիտեր Աստված ինչպես կաշխատի։ Խոստե կարևորը ինչ է, մեղավորին ցավակցող սիրտ ունենալ։ Ցավիրն ալ։ Անոր փրկությունը ուզելն է, ոչ թե անոր կորուստին ուզելը։ Եվ երբեմն ուշադիր եղեք, ձեր հավատացյալի սիրտի մեջ այդպիսի թանություններ